calendar, c'è il calendar. Che se ne sento niente. Che sei pasta pezzi. Ma ci c'è, ma non c'è se ti per caravan c'è. Ma in cima no, si non c'è. Oh, ci devo la faccia, tu c'è il giorno, non rimlo sua con te. Ciao, tre cavate, Alex. Հետաձգելի է, գտում էդ կան համպերել եք, դուք համպերատար ժողովրդ եք, այս կան համպերել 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 եք, այս կան համ
madinleri. Bir pokre lampel ekmeği çeviriyor kaşam. İyi çeviriyor be ya. Varım tarih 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 ya. İnget arıyor ha benim de. Ne yapıyor? Հայաստանի Հանրապետությունը բավարարում է ցանկացածի ցանկի իրավիրելու, բայց ձեր դեպքում հանրապետությունը բավարարում է, չեք ուզում որ ուժ դիրարեք, չեք ուզում, սակայն այդ ուժը եթե դիրարեք ֆիզիկական նա լինելու օրենքի սահմաններում, հավատացեք, մեր հնարավորությունը ոստիկանության ուժանիսա Հայաստանի Հանրապետությունը գործի կանգիրալու, Հայաստանը միջակայքի մեջ կարարսի օրջապետը ձեր խնդիրը այլ ձեր խնդիրը սոցիալական է, ձեր խնդիրը աշխատավարձի հացի խնդիրը, մենք գիտենք ձեր խնդիրը, տեղեկացված ենք, մենք հանգերս եմ ասում գիտենք, համբերել եք մի փոքր էլ ասել, ոչ մեկ ձեզ չի հարամարել, հարամարածը դու հարամարված մտնա, այսենց ասել, այսենց ոչ մեկ չի հարամարել. Հակարակ, հալանում են, ինչի ար համարել։ Հալում են, դա ինտեսեն դիչ մահերը համարդում են մետեր։ Հակարակ, ձեմ էի տանում։ Հակարակ, մենակ կանանին ու ձերեք մանգալիս։